ես Նարինեն եմ, աշխատում եմ Զերոյում արդեն 3.5 տարի ու ունեմ աղջիկ Եվան 6.5 տարեկանա, այս տարի դպրոցա գնացել։ Ինձ շատ դժվար էր, ինքը ծնվել է 3 տարի հետո, ես նոր ընդունվել եմ աշխատանքի, այդ ընթացքում իր հետ էի ու դժվար էր նախ մանկապարտեզ գտնելը, որ տանել մանկապարտեզ, հետո գործի գնալ, այդ ժամանակը հասցնել, հետո դպրոցը ընդհանրապես լրիվ ուրիշ խնդիր էր, որ պետական դպրոցները օրինակ կեսօր են պահում երեխային, գործի հետ շատ դժվար է, դրա համար մասնավոր ստիպված գնացինք ու այդի մասնավորն էլ մինչև 5-ից կեսը պահում, իսկ իմ աշխատանքը վերջանում է 7-ին։ Լավ, այ մեր բախտը բերել է, մենք շատ լավ տատիկ ունենք, որը բացի դպրոցից տանում է սպորտի, տենց լողի, գիմնաստիկայի տարբեր տեղեր ու հետն էլ սպասում է, մինչև ես գործից գամ։ Իրականում չեմ պատկերացնում, որ մարդ որ տատիկ չունի, սենց ոնց է անում, որտեվ ամեն ինչը ստացվում է զրկվել է, էլի երեխան։ Հիմա այդպես անհնար է, մի ժամանակ բավական առավոտ տանում էր շախմատի, հետո տանում էր մանկապարտեզ, հետո տանում էր լողի, ու ես այդ չեմ անում, շատ վատ է, որ ես այդ չեի անում իհարկե, բայց կարևորը այդ ամեն ինչի գնում էր։ Ես տենց շատ երկար էի մտածում գնա անցնեմ աշխատանքի, չանցնեմ աշխատանքի, տենց ես ակտիվ եմ էլի, մինչև երեխան տենց տարբեր տեղեր, կոնֆերանսներ, գործ, տենց խառը բաներ, հետո ծնվեց ու հետո բայց հասկացա, որ ես որ տանն եմ մնում, իրան ավելի վատ է լինում իրականում, համել որպես օրինակ, ես չեմ ուզենա ինքը, որ մեծանա, ինքը աղջիկա ու չեմ ուզենա ինքը մեծանա ու տնային տնտեսուհի դառնա, տենց չեմ ուզում վիրավորեմ տնային տնտեսուհիներին, ճիշտ է, բայց տենց ավելի հետաքրքիր է կյանքը գործի հետ միասին, էլի, որտեվ դու մեկ այդ տան գործերը անում ես, այդ ամեն ինչը հասցնում ես, ոչ չի որ անհնար է, մի ժամ կարող է մի քիչ ուշ քնես, ճիշտ է, բայց ասենք համ ուտելիքն էլի հասցնում, համ տեղ չեմ լվացմված ամեն ինչը, համ էլ գործի տեղը գնում ես, լրիվ ուրիշ աշխարհ, տենց ավելի ոնց որ ուրիշ տեղ ես քեզ դրսևորում, այնտեղ ուրիշ չելենջներ են, որ հաղթահարում ես, քեզ լրիվ ուրիշ ձև ես գում, հետո գալիս ես ասես նոր էներգիայով, մի քլոր էմոցիաներով, այդ ամեն ինչը օրինակ ես ու աղջիկս տենց իրար պատմում ենք, ես օրում ինչ հետաքրքիր բան եմ ունեցել, ինքը ինչ ա ունեցել ու իրան էլ է դուր գալի, իմ աշխատելը դուր ա գալի, շատ ա սիրում, որ իմ գործի տեղ ա գալիս, հետո գալիս ա օրինակ մեկ-մեկ լինում ա տատիկը բերում ա դպրոցից իմ գործի տեղ, հետո միասին տեղ ենք գնում երկուսով, սենց երկուսով գործից հետո տեղ ենք գնում, էդ էլ ա հավես, ասենք տենց լավ է, ուրիշ աշխարհ է, էլի, ինչ միասին ստացվում, մենք երկուսով միասին աշխատում ենք, որտեվ ինքն էլ առավոտ 8-ից կես տնից դուրս է գալի, Իրիկունը իր այդ սպորտով ամեն ինչով 7-ից կես հասնում է տուն, 7-ին 7-ից կես, ես էլ տենց 7-ին վերջանում եմ գործս, 8-ին հասնում եմ տուն, տենց հենց ամբողջական ինչ-որ հետաքրքիր օր ենք ունեցած լինում, հետո երեկան ունենք միասին ենք ուտելիք սարքում, դաժե ինքը ինձ ասաց, մի օր ասացի մի քիչ խաղանք իրար հետ, հետո սարքեմ, ասեց արի միասին խաղալով սարքենք, ու դա շատ հավես է, էլի, այտենց լավ է, սենց ասեմ, էլի, կարճ հետաքրքիր է, ավելի հետաքրքիր է, քան առանց գործ ինձ թվում է։ Մենք այտենց մի երեխայով չենք ուզում բավարարվենք, դες շատ պլաններ ունենք, էլի, 2, 3, 4, դες մենք ոնց կստացվի, մեկ այդ չի խանգարելու ինձ, ինձ թվում է աշխատելու ու խորհուրդ կտամ բոլորը, չմտածենք կամ մենակորց, մենակարիերա, կամ մենակընտանիք, մենակերեխա, այդ ամբողջ իրար հետ շատ ավելի հետաքրքիր ու հավես է առօրյան ու ամեն ինչը, քան թե մենակեն կամ մենակեն։ Այդքանը, մերսի շատ, ստացեցին։